Ապօրինի պահվող զենք-զինամթերքի հայտնաբերումն ու առգրավումը հանրային անվտանգության ապահովման տեսանկյունից կարևոր նշանակություն ունի։ Այդ ուղղությամբ Ներքին գործերի նախարարության ոստիկանության հենասյունային բոլոր ուղղությունների հետևողական աշխատանքը միտված է ոչ միայն հանցավոր դրսևորումների կանխարգելմանը, այլև քաղաքացիների կյանքի և առողջության պաշտպանությանը։ 2026 թվականի հունվար-մայիս ամիսների ընթացքում ոստիկանության ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումների, բնակիչների շրջանում բացատրական աշխատանքի և հանրապետությունում իրականացված լայնամասշտաբ խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել, առգրավվել և կամավոր հանձնվել է 825 միավոր զենք և մեծ քանակությամբ զինամթերք։ Հանրային անվտանգությունն ամրապնդելու նպատակով Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը շարունակելու է բնակչության շրջանում բացատրական աշխատանքը, հետևողականորեն իրականացնելով ապօրինի զենք-զինամթերքի հայտնաբերմանն ու շրջանառությունից դուրս բերմանն ուղղված միջոցառումներ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հիշեցնում է, ապօրինի պահվող զենք-զինամթերքը կամավոր հանձնելու դեպքում անձն ազատվում է քրեական պատասխանատվությունից։